Թող։ Հոգնել եմ քեզ լսելուց, չես հասկանում։ Հոգնել եմ ինքս ինձ համոզելուց, որ ամեն ինչի մեղավորը քո խնդիրներն են։ Թող հիմա։ Լուրջ ես ասում։ Դու փաստորեն չես ուզում ինձ լսես։ Չես հասկանում, ասեցի բաց թող ձեռքս։ Սոնա ջան, կլսես ինչ եմ ասում։ Չէ, թող։ Թող ձեռքը մեր։ Դու ով ես, Արա։ Չի պատասխանում։ Երևի համալսարանում է։ Էլի փորձի։ Թող ձեռքը ասում եմ։ Վահե, խնդրում եմ։ Վահե, հա։ Հա, Վահե, Սոնա գնանից մեքենան հիմա գալիս է։ Լսի։ Վահե։ Սոնան քո ավտոն չի նստում։ Մենք խոսում ենք ու դու էլ խանգարում ես։ Այսինքն դու համարում ես, որ սա խոսալ էր, հա։ Արա ճամփետ շարունակի, թե չէ։ Հանգիստ։ Թե չէ ինչ։ Սոնա գնա մեքենան հիմա գալիս է։ Արա լսի ինչ եմ ասում։ Չնայած ճիշտ ասում դու գնա։ Ինչ ես ասում, հա։ Չէ, խնդրում եմ։ Վահե, խնդրում եմ։ Դավիթ, Ինչ ես ասում։ խնդրում եմ։ Չէ, խնդրում եմ։ Ասա։ Լսի։ Արա։ Խնդրում եմ, հանգստացի, Վահե, չեմ գնալու։ Լսի ինչ եմ ասում քեզ։ Սոնա հանգստացի։ Լսի, Վահե, լսի։ Ուրեմն սենց ես անում։ Հենց հիմա փռնում ես ու գնում ես։ Լսեցի՞ր։ Դե չեմ նայ որ Սոնան ստե։ Դավիթ, հա։ Ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Չէ, պետք չի, ոչինչ մի բաց։ Բացատրես։ Դու սրան ինչ որ բան պետք է բացատրես։ Հա։ Թե ես էի խանգարում։ Ասի որ պայմանավորված ես հետը։ Ասի չի խանգարի ձեզ։ Դու ոչ մի բան չգիտես, ես Հանգստացի, ոչինչ պետք չի բացատրել։ Հանգստացի։ Էսես չի մնալու։ Վահե, ինչի կռվեցիր հետը։ Հանգստացի, լավ։ Ես պիտի խոսեմ հետ, ինքը ամեն ինչ սխալ հասկացավ։ Պետք չի։ Ուզում ես խոսես։ Գնա խոս։ Ուզում ես խոսես։ Հա։ Իրավունք ուներ ինքը քո հետ նման կերպ արվել, հա։ Դες ես կարծում։ Դե գնա խոսի։ Ինձ օֆիս տար։ Օֆիս։ Ինչն է զարմանալու։ Ես ավելի լավ տուն գնամ։ Ես կտանեմ։ Չէ, ես ինքս։ Սոնա, ես կտանեմ, հատկապես որ եկել էի խոսենք ու համել ունեցա որ պապա դիտի իմ մասին։ Այդ կապ չունի։ Ես ամեն ինչ փչացրեցի։ Դու կապ չունես։ Ես հասկանում եմ, ես եմ եղավերը։ Դուք կռվում էիք, բայց միևնույն է, դու սիրում ես իրան։ Դու կարող ես ինքը համոզել, որ խոսեիք ու բարի շեիք։ Ես ամեն ինչ հասկանում եմ։ Մեղավորը ես եմ։ Սոն։ Սոնա, մոռացի մեր վերջին խոսակցությունը, խնդրում եմ։ Հավատա, որ մենք ընկերներ ենք, լավ։ Կներես ինձ։ Կներես։
Օհան, Ինչ։ Անակնկալա զարմացել ես, որ օֆիսում եմ։ չէ, Բերեք տեսնեմ, ինչքան փաստաթուղթ կա, բերեք տեսնեմ։ դե շատ բան կա։ Առավել եւս որ շատ բան կա անելու։ Ինչքան փաստաթուղթ կա, բերեք տեսնեմ։ Այն հանքերի հետ կապված թղթերն է հետը։ Դու ուզում ես հանքերով զբաղվես։ Ասում էիր, որ այդ հանքերի շահագործման թեման փակ է։ Ասում էի։ Հիմա ուրիշ բան եմ ասում։ Ինչ եք քարացել։ Ուրվական եք տեսե։ Գործի անցեք, բերեք տեսնեմ ինչ կա չկա։ Թղթերը սաղ բերեք ստե։ Լավ, հեսանոն էինք ասեմ ինչ կա բերի։ Արագացրա։ Սան, արի քեզ տուն տանեմ։ Ես ինչ թղթեր են Աշոտ։ Ես անցած տարվա հաշվետվությունն ես վերել դիմացս դրել։ Օհան ջան, այս տարվա հաշվետվությունն է, հեսա, ստեղ նայի։ Արա ձեռեք առնում։ Ես անցած տարվա հաշվետվություն, հա։ Թե մտածում ես, ոչ մի բան չեմ հասկանում, ինչ թուղթ լինի, բերում դնում ես դիմացս, նայում եմ, անցնում ա գնում, հա։ Չէ, Օհան ջան, հեսա, ստեղ նայի։ Այս տարվանն է։ Արա, այս օֆիսում մեկը կարա առանցնել այ գործանեք։ Կարա այս օֆիսի գործերն առանցնել այ առաջ գնա։ Օհան, բայց աշխատողները նորմալ գալիս են։ Օհան ջան, բոլորը իրանց աշխատանքը նորմալ անում են։ Բա ուրա չեմ տեսնում։ Էլի ինչ որ բան ուզում ես, նայես։ Ինչի։ Խանգարում եմ գնամ, հա։ Սևո երեխեքի հետ կապված հարցերը լուծեցիք, ոնց ասել եմ տենց արել եք։ Ոնց ասել ես, տենց արել են։ Լավ է։ Օհան ջան, արի գնանք տուն։ Գնացեք Աշոտ։ Ստեղ եմ ուզում մնամ, մենակ թողեք ինձ։ Բեր ես էլ քո հետ մնամ ստեղ, հա։ Չես հասկանում, որ ասում եմ գնացեք ստեղից։ Դուրս եկեք ստեղից, մինչև չասեմ ներս չմտնեք։ Հարողումա պետք է սա ամեն ինչ։ Հարողումա պետք է սա ամեն ինչը։ Օհանը իրան նման չի։ Նույնիսկ Ստելայի մահվան մասին, որ իմացավ, էլ սենց չէր։ Ճիշտ ես դերո։ Ստելայի մահվան լուրը էդի դանդաղ ազդող թույնի պես մի բան էր։ Սենց էլ պետք է ալներ, պետք է միտեղ պայթեր, թե չէ։ Ուղղակի մենք հիմա պետք է անենց անենք, որ Օհանին օգնենք։ Բայց ինչ կարանք անենք։ Բանն էլ հենց էտա, որ ոչ մի բան չենք կարող անենք։ Այս հարցում մենակ Դավոն կարող օգնի։ Էդ էլ չէ։ Ինչի։ Այսօր Դավոն Օհանի տուն էր եկել։ Հետո կռվեցին։ Ահա որ կռվեցին։ Այն կարգի, որ Օհանն ասեց Դավոյին դուրս անեմ տանից։ շատ լուրջ ամեն ինչ։ Նենց էին խոսում, ոնց որ թշնամիներ լինեին։ Ափսոս էր իրենց ընկերությունը։ Օհանը հələ նստած էր, որ Դավիթը դուրս եկավ։
Ու այդ ժամանակ ինձ զանգեց, ասաց, որ Դավիթը ոչ մի բանի կարիք չպետք է ունենա։ Դավիթն էլ նույն ձև նվիրված էր Օհանին։ Բայց հիմա իրար չեն էլ ուզում տենան։ Դավոնս Օհանին չի ընդունի։ Ինքը դատապարտում է Օհանի քայլը, որ անմեղ մարդ է սպանել։ Ու էլի շատ բաներ կա Օհանի մեջ, որ Դավիթին դուր չի գալիս ու անընդունելի է։ Բայց սենց էլ Օհանը օրորի վատանում է։ Չգիտեմ, դեռ հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Հուսանք։ Չնայած այս ամեն ինչից շատ վատ հոտ է գալիս։ Սոն, մի ներվի։ Եթե ուզում ես խոսես հետա։ Չէ, ճիշտ էր, որ այսպես եղավ։ Մենք խոսելու ոչ մի բան չունենք։ Կներես Սոն, որ ես խառնվեցի։ Ես չի իմանում, որ Դավիթը ինքն է։ Ու կողքից այնց տպավորություններ, ոնց որ ինչ-որ մեկը քեզ նեղացնում էր։ Իսկ ես չէի կարող կողքից կանգնել ու նայել։ Ես ինձ սխալ պահեցի։ Դու փորձում էիր ինձ պաշտպանել։ Իսկ ես փոխանակ շնորհակալություն հայտնեի քեզ։ Չէ, շնորհակալության կարիք չկա։ Վահե կներես։ Այնպես է ստացվում, որ ես ամեն անգամ իմ նեղվածությունը քեզ վրա եմ թափում։ Ու այս ամեն ինչը, մեր հանդիպումները, ես Սոնա, հիմա ոնց պտտվում ենք, գալիս ենք նրան, որ մեր հանդիպումները ճիշտ չի, հա։ Հա, Վահե։ Այս ամեն ինչը ճիշտ չի։ Սոն, դու մտածում ես, որ նորից կսխալվես, հա։ Որ Դավիթին սիրելով հանդերձ իմ հետ հանդիպումները, այսինքն որ պատմությունը նորից կկրկնվի, հա։ Հա։ Ու մենակ ես չեմ տենց մտածում։ Պապաս էլ է այդ կարծիքին։ Պապա։ Հա, ես չգիտեմ, թե դուք ինչ եք խոսել, թե ինչ ես ասել, բայց ինքը քո պահվածքից ինչ-որ բան զգացել է։ Հա, հնարավոր է, որ զգացել է, բայց Սոն, Այնպես չի, որ պապան քեզ դեմ է, կամ չի ուզում, որ մենք շփվենք։ Ճիշտ հասկացի։ Ուղղակի պապան չի ուզում, որ ես երկրորդ անգամ նույն սխալը կրկնեմ։ դու շատ ես վստահում պապայիդ։ Հա, ես շատ եմ վստահում պապայիս։ Ինքը ինձ միշտ ճիշտ խորհուրդներ է տալիս։ Կյանքում մի անգամ չլսեցի պապային։ Այդ այն ժամանակ էր, երբ որ ես ամուսնանում էի Սուրենի հետ։ Ու այդ ինձ համար եղավ ճակատագրական սխալ։ Սոն, բայց ես ուզում եմ, որ մենք լավ ընկերներ լինենք։ Ու ես չեմ պատկերացնում իմ կյանքը առանց քեզ։ Ես էլ եմ քեզ շատ կապվել։ Բայց մեր հանդիպումները այս ամեն ինչը ճիշտ չի։ Արի ավելի լավ կլինի հիմա ոչինչ մի ասա։ Ու ոչ մի բանի մասին պետք չի մա խոսել։ Կտրուկ որոշումներ մի կայացրել, լավ։ Վահ, ինձ ճիշտ հասկացի։ Ես վախենում եմ, որ քեզ կվնասեմ։ Ես չեմ ուզում, որ դու իմ պատճառով տանջվես։ Սոնա, ես մեծ տղա եմ։ Ես հասկանում եմ այդ ամեն ինչը։ Ու պետք չի, որ դու իմ մասին այդպես մտածես կամ փորձես ինձ մխիթարես։ Ես ամեն ինչ հասկանում եմ ու անում եմ նենց, ոնց որ ճիշտ եմ գտնում, լավ։ Վահ, իմ ծնողները իմ պատճառով այնքան են տառապել, որ ես չեմ ուզում, որ իրենք նորից անհանգստանան։ Հասկացի, ինձ խնդրում եմ։ Ես չեմ ուզում, որ նույն սխալը երկրորդ անգամ կրկնեմ։ Ես հասկանում եմ։ Ու այս ամեն ինչը, այս մեր հանդիպումները Սոն, խնդրում եմ։ Արի էլ չքննարկենք։ լավ։ Դու սրան չես տենում։ Դու իր մնացե պակաս գայր ասեիր, որ ես ստիպում եմ Սոնային, որ հետս խոսա։ Սով էր արա։ Չնայած ամեն ինչ ճիշտ է, Դավիթ։ Ամեն ինչ շատ ճիշտ է, սենց էլ պիտի լիներ։
Սոնա, խնդրում եմ, լավ մտածի։ Ես իրոք կարող եմ իմ զգացմունքները վերահասցնել։ Ուղղակի չեմ ուզում, որպես ընկեր քեզ կորցնեմ։ Հավատա, որ դա ճիշտ չի։ Ես էլ չեմ ուզում քեզ կորցնեմ։ Իմ համար էլ հեշտ չի։ Ես քո ցանկացած որոշում կարող եմ ընդունել։ Ու եթե պետքա կարող եմ գալ, ապա այդ էլ բացատրել, Սոն։ Չէ, պետք չի։ Լավ, ես ինչ կարող էի արդեն ասեցի։ Ապրես, Ինչի համար։ ամեն ինչի։ Այսինքն համարենք, որ սա հրաժեշտ էր։ Հուսով եմ, որ չէ։ Ես վաղը քեզ կզանգեմ։ Ու իմացի, որ ամեն րոպե սպասել եմ քո զանգին։ Ինչ արվել։ Ուր էի Սոնա։ Ես համալսարանում էի, հետո Ինչի զանգերին չի պատասխանում։ զանգել ես, չեմ տեսել, պապ, չեմ տեսել։ Հեռախոսը պայուսակիս մեջ է։ Դուրս գալուց ինչ ասեցի քեզ։ Լավ, Լևոն, եկեք ներս գնանք, ներսում կխոսենք։ Քեզ հետ եմ Սոնա։ Պապ, ես համալսարան էի գնացել։ Ես չեմ հասկանում, ես իրավունք չունեմ տնից դուրս կամ անդադ պիտի զանգեք ինձ։ Եթե կարիք կա, ուրեմն պիտի զանգենք։ Սոնա ջան, եթե մի անգամ զանգին պատասխաներ, այդքան չէինք զանգի։ Համան, բայց ես ասեցի չեմ լսում։ Շատ ուշացար։ Ես ուղղակի Վահեին տեսա ու Սոնա, ես քեզ ինչ էի ասել այդ տղայի վերաբերյալ։ Ինչ էի ասել Սոնա։ Ինչքան կարելի է նույն սխալները կրկնել։ Դու կործանում ես քեզ, քո կյանքը։ Վերջապես մեծ մարդ ես, փոքր երեխայի պես քեզ մի բայ։ ինչ ես գոռում, պապ։ Եթե հասկանայի, որ առանց գոռալու կհասկանաս, չէի գոռա։ Լավ, Լևոն, հանգստացի։ Վերջապես պիտի գլուխը մտցնի, պիտի հասկանա, պիտի կողմնորոշվի իրար զգացմունքների մեջ։ Դու ճիշտ ես, պապ։ Ամեն անգամ նույն բանն ասում, դու ճիշտ ես, պապ։ Հետո գնում այդ տղու հետ հանդիպում։ Պապ, ես այդ տղային ասեցի, որ մեր ընկերությունը սխալ է, ինչ ես ուզում։ Լևոն, վերջ, հա, հանգստացի։ Սոնա ջան, գնա սենյակդ, գնա բալես, գնա։ Լևոն, ես ինչ ես անում։ Ոնց ես խոսում հետը։ Հազիվ աղուշք է եկել։ Խիստ կասկածում եմ։ Չի կարելի, հասկանում ես, չի կարելի։ Այդ տղան սիրահարված է։ Եվ եթե իրանք շարունակեն իրենց այսպես ասված ընկերությունը, վաղ թե ուշ ուրիշ խոսակցության է բերելու։ Ես չեմ ուզում, որ իմ աղջկա առաջ նման խնդիրներ լինի։ Վերջապես, թողեք ապրեմ էլի, ես էլ եմ մարդ։ Դու ճիշտ ես, Լևոն ջան, բայց այս ամեն ինչը կարելի էր մի քիչ ավելի հանգիստ ասել։ Ես քայքայված ներվերին, որ այսքան էլ հանգիստ եմ, լավ է։ Չի կարելի էլի, չի կարելի այսպես։ Այս տուն մտնելուց առաջ չէի պատկերացնում, թե ոնց է կյանքս փոխվելու։ Ոնց է ամեն ինչ փոխվելու։ Գոհար! Ոնց 12 տարի առաջ արած սպանության տեսանողերից չի անհետացել,
նենց էլ էս տան նեղացը չի կորչի իմ ուղեղից։ Երբեք չեմ մոռանա։ Միշտ աչքիս առաջա լինելու։ Ամենավատն է նա, որ մեղավորը միշտ գալիս է այնտեղ, որտեղ մեղք է գործել։ Այդ հայտնի բան է։ Մեղքը միշտ կանչում է։ Հետա կանչում, որ տանջի, որ կործանի, ծնկի բերի։ Մեղքը տենց ուժ է։ Եթե ես զգայի, որ Օհանը գոնե մի փոքր զղջում է, եթե ես զգայի, որ անգիտակցաբար արեց այդ ամեն ինչը, որ կուզենար ամեն ինչ փոխեր, Ախոն։ Ասում եմ, այսօր առաջին անգամ տղուս դեմքին ուժեպիտ տեսա։ Դեռ տենց սվանը շատ ես տեսնելու, դա ինձ հաճախակի է լինելու, որ ոչ էլ մտածել ես այդ մասը։ Բայց այդ ամեն ինչը քո շնորհիվ։ Եթե դու այդ բժիշկին չգտնեիր, եթե ինձ հույս չտայիր, ապրես։ Դավ։ Ես միշտ քո կողքին եմ լինելու, դավ ջան։ Ու եթե ես քո կողքին եմ, այդ նշանակում նաև քո տղա կողքին եմ։ Երեխան այսքան տարի այդ զրկանքի ու կարգի մեջ ա մեծացել, բայց հիմա արդեն դու կաս, նշանակում ամեն ինչ լավ ա լինելու։ Ես էլ ձեր մեջքին սարպես կանգնացեմ, դուք չգցես։ Ասում եմ արժեր 12 տարի նստել բանտում, որ քո նման ընկեր ունենայի։ Երևի արժեր, լավ, ճիշտ է։ Ժամանակ կորցրի 5 տարիներ անցավ, բայց ես քո նման ընկեր գտա այնտեղից։ Ու վստահ եմ, որ ամենանեղ պահին էլ միասին ենք լինելու։ Երբեք չկասկածես։ Ախպերս։ Ալո։ Հաշ բարև, ինչ կա։ Բարև Դավ ջան, բան չէ, նորմալ։ Օհանը ոնց է։ Դավ, բա ասում էիր չես ուզում իմանաս։ Ասում էի չեմ ուզում, հիմա ուզում եմ, ոնց է։ Վատ է։ Ցույց է տալիս, որ իբր ամեն ինչ նորմալ է, ինքը սառն է ամեն ինչին նայում, բայց դե մենք հո գիտենք։ Ինչ է անում։ Խմում է Դավ։ 2 օրեր տուններ խմում, այսօր առավոտն էլ եկավ օֆիսում է հիմա խմում։ Մարդ համանգալի, որ վրան ջղայնան, գոռա, ամբողջ ընթացքում մենակ Ստելայի մասին է խոսում ու մենակ խմում է։ Մենակ խմում է։ Հա։ Ասես թղթերը բերեմ նայի, հաշվետվությունները բան։ Ու թղթերին չի նայում, գոռում է անընդհատ, ինչ-որ բան է մանգալի, որ խոսա, ջղայնանա վրես, չեմ հասկանում ինչ է կատարվում, ես չգիտեմ Դավ, Օհանին չես ճանաչի։ Տենց էլ կա, ես այդ Օհանին ասել եմ, որ չեմ ճանաչում։ Դավ, բայց զանգել ես, չէ, զանգել ես իմանաս ոնց է։ Մենակ դու կարաս իրան օգնես։ Ու քո ներկայությունը շատ բան կփոխի։ Լսի Աշ, հանկարծ Օհանին ինչ ասես, հա որ զանգել եմ։ Ուղղակի ուզում էի իմանայի ոնց է ընկերս։ Դա որ ասեմ, ինձ թվում է իրան ավելի լավ կզգա։ Չէ, Աշ ջան, հանկարծ չասես, խնդրում եմ, ախպերս, պետք չի որ իմանա զանգել եմ։ Լավ, Դավ, չեմ ասի։ Լավ ապրես։
Էլ ոչ մի բան չեմ ուզում։ Ոչ մեկի հետ չեմ ուզում խոսեմ։ Պապայի հետ շատ ենք խոսել։ Շատ անգամ աննախատել ու բարկացել։ Բայց այս անգամ հայացքը լրիվ ուրիշ էր։ Անգամ մի պահ վախեցա։ Եթե սիրել եմ Դավիթին կամ սիրում եմ, ու մենք իրար հետ չեն կարող լինել, ուրեմն ես էլ երբեք ոչ մեկի ինձ մոտ չեմ թողնելու, ուրեմն չեմ կարող մեկ ուրիշի հետ փորձել երջանիկ լինել։ Էս ամենաահավորը։ Ես անգամ մի պահ մտածում էի, որ Վահեն կկարողանա անել այնպես, որ ես մոռանամ Դավիթին։ Բայց ես չեմ կարող հիմա էլ Վահեին օգտագործել։ Չեմ կարող Վահեի հետ այդպես վարվեմ։ Ավելի լավ է, ինչքան կարող եմ ինձանից հեռու պահեմ նրան։ Դիա, տղես, այսուր։ Գնում եմ Մերին տեսնեմ, ասեմ, որ երկու օրով քաղաքից բացակայել եմ։ Հա, բայց նենց լուրջ հրաժեշտ չտաս, էլի։ Մի քանի օրով են գնում։ Հա։ Գիտեմ, ուղղակի բա դու ուր տուն ես բարձրանում։ Չէ, տղես, որ քեզ տեսա, էլ արդեն տուն չեմ բարձրանա։ Լսի, վեշերդ հավաքի, վաղ առավոտ գնում ենք։ Վաղը առավոտ։ Հա, վաղ առավոտ։ Դե լավ, գնամ Մերին տեսնեմ, կգամ ու վեշերս կհավաքեմ։ Ամերին որտեղ ես տենալու։ Դե այգում պայմանավորվել եմ հետը։ Դե գնա։ Գնամ Շուշանա։ Ես ինքս ինձ խաբում եմ։ Ռուբենին էլ եմ խաբում։ Ես ինչ գործ պիտի ունենամ։ Պարապությունից արդեն գլուխս պատերին եմ տալիս։ Չեմ կարում տուն գնամ։ Ինչ մտել ասենյակ դուրս չի եկել։ Ախր շատ կոպիտ խոսեցիր հետը, Լևոն։ Ոչինչ։ Տենց էր պետք։ Ինչ ես ասում է, տենց էր պետք։ Կարծում ես իրա համար հեշտ է։ Խեղճ երեխես այդքան բանի մեջով անցավ։ Կարող է այդ Վահեն նորմալ տղա է, կարողանա այս ամեն ինչը փոխել։ Ինչ ես մի անգամից այդպես վատ մտածում։ Այդա մենք իրավունք չունենք սխալվելու։ Եթե Սոնան նորից վատ չստացված հարաբերություններ ունեցավ, դա իրա վրա շատ վատ է ազդելու։ Հասկացի, ինքը չի դիմանա, էլ չի դիմանա հարվածի։ Լավ, միջև երբ պիտի վախի մեջ ապրենք։ Չգիտեմ, բայց քանի Սոնայի անցյալը թարմա, ես թույլ չեմ տա, որ նա հարվածի տակ մտնի։ Թույլ չեմ տա, որ ռիսկի դիմի։ Իսկ եթե այդ տղան իսկապես սիրում է Սոնային, ուրեմն կհասկանա, ճիշտ ապեցնի, ժամանակը ցույց կտա, ճիշտ է, թե սխալ։ Կամ ամենաճիշտ որոշումը ուղանից հեռու մնալն է, կամ էլ ժամանակը կգա ու ինձ մեղավոր կզգամ, որ կողքին չեղա, որ մենակ թողեցի, մենակ թե սխալը սխալի հետևից չանի։
Բարև Դավիթ։ Ոնց ես։ Նորմալ։ Տեսքիդ նայելով չի ասի, որ լավ ես։ Դրա համար էլ չեմ ասում, որ լավ եմ։ Ասում եմ նորմալ։ Շխմենք։ Մոտեցեք էլի մի րոպե։ Չես պարկում։ Չէ, դու գնա ես հետո։ Լավ։ Մի քիչ ժամանակ անցնի, կհասկանաս ինձ բալես։ Հուսով եմ կհասկանաս։ Ինչ կա, Օհանից, ոնց է։ Հա, նորմալ է։ Որովհետև լավ չէր այդ ընկերոջից հետո։ Ինչ կա այդ գործից։ Սևոյի։ Հա։ Անողին բռնեցիք։ Չգիտեմ։ Մեկի վրա դուրս եմ եկել։ Այստե ջայլ երեխա է մի հատ։ Ուղղակի միշտ հայտնվում այնտեղ, որտեղ որ պետք չի լինի։ Ժամանակին Սևոյի մոտ է աշխատել, սա էլ փողերը չի տվել։ Մի խոսքով մոտիվներն ուներ, սպանելու մնացածն էլ տեխնիկայի հարցեր։ Ինչ ես ուզում դրանով ասես։ Ուզում եմ ասեմ, որ շուտով քննությունը կավարտվի, գործերը կուղարկենք դատարան։ Բայց չեմ կարծում, որ դա արած լինի։ Այսքան տարի ես աշխատում եմ։ Ես կարողանում եմ տարբերել մարդասպանը սովորական մարդկանցից։ Ջայլ է, տաքարյուն, կարող է գնացած լինի Սևոյից տուն, գորգռա, փողերի համար սկանդալ սարքի, բայց սպանել դժվար խելքս բան չի կտրում։ Բա ինչ ես բռնել, եթե տենց ես մտածում։ Որովհետև բոլոր փաստերը իրա դեմ են։ Մոտիվն ունի, բայց չէ։ Չնայած կարող է ես էլ եմ սխալվում, այս կսկան տարվա մեջ երբեք չեմ սխալվել։ Չգիտեմ, մի խոսքով, մնացածն էլ վերևից պարտադրեցին, որ գործը արագ ավարտեմ, գիտես էլի դա ոնց է լինում։ Տենց, պուճուրել երեխա ունի։ Ոնց որ շատ ես խմել, ուզում ես տանեմ քեզ տուն։ Չէ, լավ է, դու գնա։ Հաստատ։
Բա ոնց ես մեքենա վարելու տենց խմած։ Մեքենան մոտս չի, մեքենայով չեմ։ Դու հանգիստ գնա։ Լավ։ Ջայլա տակարուն կարող է գնացած լինի սևս տուն գորգրա փողերի համար սկանդալ սարքի, բայց սպանել դժվար խելքս բան չգտնի։ Փուճուրը երեխա ունի։ Usta u përke